Ապրիլի 17-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունում կայացան ոստիկանության 105-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներ։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, փոխնախարարներ Արփինե Սարգսյանը, Դավիթ Համբարյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամոս Սուսուլյանն ու ոստիկանության ղեկավար կազմը ծաղկեպսակ դրեցին ու ծաղիկներ խոնարհեցին Հայաստանի ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանին Կանիկի Սանդրուն և իրավակարգի զինվորին հուշարձանին։ Նույն օրը Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանություն այցելեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներքին գործերի նախարարը, ներքին գործերի նախարարության և ոստիկանության ղեկավար կազմը ծաղիկներ խոնարհեցին Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Նիկոլ Փաշինյանը Վահե Ղազարյանի ուղեկցությամբ ծանոթացավ Պարեկային ծառայությունում օգտագործվելիք նոր տեխնիկային, ինչպես և նրանց ներկայացվեցին ոստիկանության նոր համազգեստի էսքիզները։ Այնուհետև կայացավ նաև ոստիկանության 105-րդ տարեդարձին նվիրված հանդիսավոր նիստ։ Ներկային Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը, ներքին գործերի նախարարության ու ոստիկանության ղեկավար կազմը։ Շնորհավորական խոսք ասաց Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, կարևորելով ոստիկանությունում ընթացող բարեփոխումները, նախարարը նշեց, որ բարեփոխումների նպատակը ժամանակակից մարտահրավերներին դիմակայող, մասնագիտացված ու տեխնիկապես հագեցած բարևարք և հարգանքի արժենի ոստիկանության վերափոխումն է, որը բնորոշ է ժողովրդավարական իրավակարգին։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնեց երկրի բարձրագույն ղեկավարությանը ոստիկանության խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու, համակողմանի օժանդակության և աջակցության համար։ Նա հավաստիացրեց, որ ոստիկանությունը կանի առավելագույնը հասարակական կարգի պահպանման և հանցավորության դեմ պայքարի բնագավառում իր գործառույթները լիարժեք կատարելու համար։ Ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, հարգելի ներկաներ, հոգևոր հայրեր, ոստիկանության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել ոստիկանության օրվա առիթով և ձեզ յուրաքանչյուրիդ և բոլորիդ շնորհակալություն հայտնել ծառայության համար, որովհետև ոստիկանությունը այն կառույցն է, որը պետականության ողնաշարն է, և պետականության ողնաշարը պետք է ամեն օրվա հետ ավելի ուժեղ լինի։ Մենք այս մասին շատ ենք խոսել, հիմա ոստիկանությունը և ընդհանրապես ներքին գործերի համակարգը մեծ վերափոխումների գործընթացի մեջ է, և ուզում եմ ընդգծել, թե որն է այդ փոփոխությունների առանցքային նպատակը և իմաստը։ Առանցքային նպատակը և իմաստը նոր, բարձր և շարունակական բարձրացող ստանդարտներ սահմանելն է,
ոստիկանության աշխատանքի համար եւ ես ուզում եմ ընդգծել այս ճանապարհի 3 ուղղություն։ Առաջինը պրոֆեսիոնալ հմտությունների շահանակական զարգացումն է եւ համոզվածությունը, որ մի նշաձողից ներքև որևէ ոստիկան իր պրոֆեսիոնալ ինտելեկտուալ հմտություններով չի կարող լինել։ Նույնը ըստ էության մենք այսօր ոստիկանության օրն ենք նշում, դրա համար ենք դա ընդգծում, նույնը վերաբերվում է նաև փրկարար ծառայությանը եւ ընդհանրապես ամբողջ համակարգին։ Բայց երկրորդ հատվածը ես ուզում եմ ընդգծել սոցիալական երաշխիքների համակարգն է։ Մենք այս ընթացքում հատկապես ոստիկանության մասին խոսելիս չպետք է մոռանանք մի բան, որ ոստիկանությունը ուժային կառույց է։ Ոստիկանությունը պետք է ունենա պրոֆեսիոնալ հմտություններ, ոչ թե ինքնանպատակ, այլ ըստ անհրաժեշտության ուժ կիրառելու, ուժ գործադրելու։ Բայց դա պետք է տեղի ունենա հանրային անվտանգության, սիրույն հանուն հանրային անվտանգության եւ ոչ թե հակառակը, եւ պետք է գործողությունները լինեն օրինական։ Սա շատ կարևոր է։ Սա կարևոր է եւ ոստիկանի համար, եւ քաղաքացու համար, որպեսզի լինի կանխատեսելի եւ ոստիկանի համար, թե որ գործողության համար ինչ հետևանքներ կամ արդյունքներ կարող են լինել, որովհետեւ կա ուժային գործողություն, որի արդյունքում ոստիկանը կարող է խրախուսվել, պարգևատրվել, մենք շնորհակալություն հայտնենք նրան դրա համար, կան դեպքեր, երբ որ ընդհակառակը կարող է հետևել պատասխանատվություն։ Դրա համար շատ կարևոր է նաև ոստիկանների համար ատեստավորման այս գործընթացը հենց այս նրբությամբ է կարևոր, որ ոստիկանը կարողանա լիարժեք տիրապետի իր գործողությունների դաշտին, հատկապես ուժային կառույցները, պետական կառույցները ոչ մի վարկյան չպետք է մոռանան, թե որն է ի վերջո մեր նպատակը։ Մեր նպատակը մեր անկախությունը, ինքնիշխանությունը ամրապնդելն է, ուժեղացնելն է, մեր պետության մրցակցայնությունը ավելացնելը, մեր երկրի միջազգային իմիջը ուժեղացնելը։ Ոստիկանության հարգելի ծառայողներ, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ ոստիկանության օրվա առիթով եւ շնորհակալություն եմ հայտնում ծառայության համար։ Հանդիսավոր նիստի ընթացքում ներքին գործերի նախարարության ոստիկանության մի խումբ ծառայողներ պարգևատրվեցին պետական և գերատեսչական մեդալներով։